1980 թվականի փետրվարին Արցախայությունը հնչեցրեց իր ազատության ձայնը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների փետրվարի 20-ի արտահերտ նիստը որոշեց դիմել ադրբեջանական եւ հայկական ԽՍՀ, ինչպես նաեւ ԽՍՀՄ գերագույն խորհուրդներին խնդրանքով, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը դուրս բերվի խորհրդային ադրբեջանի կազմից եւ միացվի խորհրդային Հայաստանին։ Հենց այդ օրը Երևանում տեղ ունեցավ ցույց ի պաշտպանություն Արցախայության պահանջի։ Հայության սահմանադրական ու արդարացի պահանջին Ադրբեջանը հակադրեց Բիրտուժի քաղաքականությունը։ Կարճ ժամանակ անց սկսվեցին հարձակումներ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Ընդհարումները գնալով վերածվեցին ռազմական գործողությունների։ Սկիզբ առավ Արցախյան ազատագրական պատերազմը։ Պատերազմի հորձանոթում հայկական ինքնապաշտպանական ջոկատներից ստեղծվեց կանոնավոր ազգային բանակ։ Արցախյան շարժման առաջին իսկ օրերից Ադրբեջանում սկսվեց սանձարձակ հակահայկական քարոզչական պատերազմ, հայերին բնաջնջել, հողն այրամբ նվաճել եւ այլ մոլերանտ կոչերով հագեցած ադրբեջանական պետական քարոզչությունը գրգռում էր ամբոխին, ինչի հետևանքով Ադրբեջանում սկսվեցին հայերի նկատմամբ բացահայտ բռնարարքներ ու ջարդեր։ Դրանք պատերազմական գործողությունների յուրօրինակ դրսևորում էին ուղված Արցախի եւ արցախցիների դեմ, քանի որ այդ քաղաքների հայերի մեծ մասը արցախյան ծագում ուներ կամ ծնվել էր հենց Արցախում։ Ադրբեջանը դիմեց տնտեսական շրջափակման ամենատարբեր ձևերի՝ ուղված արտաքին աշխարից, մանավանդ Հայաստանից, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մեկուսացմանը։ Բեռների, սննդամթերքի, վառելանյութերի եւ առաջին անհրաժեշտության այլ իրերի ներկրման կամ տեղափոխման արգելակմանը։ Արգելափակվեցին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ներքին հաղորդակցության ավտոճանապարհները։ Ադրբեջանական ագրեսիայի առաջին թիրախներ էին դարձել նաեւ հյուսիսային Արցախի բնակավայրերը։ Դերևս 1987 թվականի վերջերին Ադրբեջանի ներքին գործերի նախարարության ստորաբաժանումները բռնություններ իրագործեցին մարշալներ Հովանես Բաղրամյանի եւ Համազազ Բաբաջանյանի ծննդավայր Չարդախլու գյուղում, որը հայաթափվեց։ Այս դեպքերը, ինչպես նաեւ 1990 թվականի հունվարի 12-ից 14-ին Ազատի, Գետաշենի եւ Մանաշիտի վրա հարձակումները դարձան հյուսիսային Արցախի հայության բացահայտ բռնի տեղահանության սկիզբը։ Մանավանդ 1991 թվականի ապրիլի 30-ի կենտրոնի ձեռնարկած օղակ ռազմական գործողությունը, որի ընթացքում հայաթափվեցին հյուսիսային Արցախի Գետաշեն ու Մարտունաշեն բնակավայրերը, Հադրութի շրջանի ծայրամասային գյուղերը եւ Շուշիի շրջանի Բերդաձորի ենթաշրջանը, փաստորեն հաստատեց հիմնահարցը պատերազմի միջոցով լուծելու Ադրբեջանի որդեգրած քաղաքական գծի անշրջելիությունը։ Մինչև 1994 թվականը հայկական ուժերը կարողացան հետմղել հակառակորդի գրոհը եւ ազատագրել Արցախը։ Հակառակորդը չկարողանալով դիմադրել հայկական ուժերի վճռական գործողություններին եւ վախենալով ավելի ծանր կորուստներ կրելու մտքից զինադադար խնդրեց, որը կնքվեց 1994 թվականի մայիսի 12-ին։ Արցախյան գոյամարտում հայ ազգը ցույց տվեց իր միասնականության ուժը, կարողացավ կասեցնել հակառակորդի ագրեսիան եւ ազատագրել հայկական տարածքների մի մասը։